Սկսեմ հաստակարի դեպքից։ Ես ճիշտ ասած, այդպես մանրամասները ոչ հետաքրքրվում, ոչ էլ ցանկություն ունեմ հետաքրքրվելու։ Բայց այնուամենայնիվ ես կուզենայի ասել մի բան, որ այն արարքը, որը տեսնում եմ հիմա արվում է, նախպի ամբաստանալ չի վերցրել իր վրա մեղքը, կարծեմ 2-3 դեմ վերցրել, և նրանց առանցը արարքը ես համարում եմ ուղղակի հիմարություն, որյանք այսքան ժամանակ հասարակությանը թուրիմացության մեջ են գցել և թուրիմացաբար տարբեր տեսակի մեկտաբանություններ արել։ Եվ ես այդ ստակտերի մասին առասարակ չեմ ուզում ընդհանրապես խոսել, որը բոլորիդ էլ պարզ է, թե ինչ պատճառներով։ Ինչ վերաբերում է փակ շուկայով, ուրեմն եթե փակ շուկան կառուցած լիներ մի ուրիշ կուսակցության անդամ, ասենք Բարգավաճ, ես իմ չգիտեմ ինչ կուսակցություններ հիմա տարբեր ՀԱԿ, չգիտեմ կուսակցություններ կան, հաստատ որևէ մեկը ձեն չէր անի, այն ինչ կառուցումա Սամվել Ալեքսյանը, Ռուբեն Հայրապետյանը, այդ նույն մասը պետք է գնա, դե որ խոսքը վերաբերվում է կառուցելու մասին, քանդելու չէ։ Մարդը կառուցել է գեղեցիկ, շատ սիրուն, ինչ-որ շուկա, ու բոլորին, չգիտես ինչ է, հասարակությունը, որևէ մեկը չի ուզում, ասի ինչ է, ձեր ուզածը ինչ է։ Ասես գրանտների 2 կոպեկ ինչքան կարա կատեք ես երկիրը, ինչքան կարա զզբեք ես երկրից, 2 կոպեկ ձեր այդ գրանտների խաթր, գնացել եք, վարկապեկում եք շուկա, ինչ է, այդ շուկա ինչև է, ինչ է, բոլորի սաշկը, հիմա գեղեցիկ քաղաքակիր առտրի կենտրոն շուկա, ու մենք բոլորը չգիտես ինչի դժգոհ ենք։ Այդ առումով ես ուղղակի կուզեմ այդ խորհուրդ այդ մարդկանց, որ Սամվել Ալեքսյանը լավ պաստառ էր կպցրել շպիոններին այդ մարդիկ, և ես կարծում եմ, որ պաստառը ճիշտ էր վերաբերվում, որ այդ մարդիկ գրանտներ ստանալով վճարել ինչ գալիս են անկապ կանգնում են մարդկանց վարկաբեկում են։ Եվ գնացեք բոլորդ նայեք ինչ փայլում շուկայա, և հիանում եմ շուկայով, և ուրախանում որ նման մարդկա, ու իմ առավել ես, որ իմ ընկերն է, և դա նման գեղեցիկ բաներակ կառուցում մեր քաղաքում։ Գտնում եք, որ շուկայի պատմական ճարտարապետական տեսքը չի աղջատվել։ Ինչ պատմական ճարտարապետական տեսք, այդ կարող եք ասել, այդ որ ապում եմ փողոցում 20 հարկանի շենք էին կառուցում, բայց պիկը դու մեկը ձեն չարեցիք, որ ապում եմ փողոցը տենց փչացրեցի, այդ շուկայում արտաքին տեսքը պահպանվելա, ամեն ինչ արվելա, և գեղեցիկ իրան ավելի թարմացվել, ավելի սիրունացվել այդ շենքը, ինչ պատմաճարտարապետական, այդ ինչ կարա դա պատմաճարտարապետական, որ քանդել են։ Եվ կարող ես չեմ հասկանում, ինչ պատմաճարտարապետական տեսքակ գորակը ինչ է, կարող ու հաստակ հանդվել։ Երկրորդ հարկ են կարոցել։ Լավ են արել, կարան 5-ի հարկ տա։ Բարգա, ես էլ ընդհանրապես 25 հարկ կարոցել։ Որովհետև, եթե նույն տեսքը պահում ես, դա նորմալ է, դուք իմ հարցին չկարողացեք պատասխանել։ Ինչ պատմաճարտարապետական պատա, ինչը, որ երկրորդ հարկ է։ Ինչը, կամարները շուկա չկա, ուղղակի սուպերմարկետ է դարձել։ Դա պատմաճարտարապետական տեսք, հա, կամարը ներսի, պատմաճարտարապետական տեսքը դա արտաքին տեսքն է։ Իսկ ինչ վերաբերում է Զվարթոց օդանավակայանին, ես ազդմորեն եմ ասում, ես ինքը չեմ կարծում, որ դա ամրությունները նրա համապատասխանում են, որ կարելի է այդ գումարները ներդնել, այդ ամրաստել կամ որտեղ անհետացում կլինի, դա մեծ գումարներ ներդնել ամրաստելու համար։ Դա դուք ոչ մեկը դերևի շինարարություն չեք արել, չեք էլ պատկերացնում, ավելի լավ է նոր գեղեցիկ շենք սարքել, քան որ 2 մարդ ինչ-որ որոշել են, որ դա պատմաճարտարապետական կառույց է։